Իմ երկնավոր հոր երեսը, որովհետև մարդու որդին եկավ կորածին փրկելու, ամեն։ Սիրելի բարեպաշտ քրիստոնյաներ, երբեմն մեկ անզգույշ բառը կարող է ավելի խոր վերք թողնել մարդուն մոտ, քան մեկ ուժեղ հարվածը։ Դու ոչինչ ես, քեզանից բան դուրս չի գա, քո կարծիքը կարևոր չէ, հեռու կանգնիր, հեռու մնա ինձնից, և այսպիսի նման արտահայտություններ, քանի մարդկանց են ամբողջ կյանքում խորը վերք հասցրել և մարդիկ տարիներով դրա ցավը զգացել են իրենց ներսում։ Այսօր մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որտեղ հաճախ մարդուն գնահատում են գրպանի պարունակությամբ, պաշտոնով, արտաքինով, այս վերջերս էլ նորամուծություն է դարձել, ով Ինստագրամի, Ֆեյսբուքի էջում ավելի շատ հետևորդներ ունի, դրան ավելի մեծ ուշադրություն են դարձնում։ Նայենք ինչքան բաներ չէ, գովազդներ կատարվում են, այդպիսի մարդկանց են առաջ տանում։ Աղքատին հեշտությամբ անտեսում են, տարեցը հաճախ դառնում է ավելորդ, երեխային ասում ենք դու դեռ փոքր ես, լռիր, սխալված, մեղք գործած մարդուն պիտակավորում են և այլևս հնարավորություն չեն տալիս։ Եվ հենց այս ֆոնի վրա է Քրիստոսի խոսքը հնչում, կարծես կայծակի պես հարվածում է, որտեղ որ ասում է մի արհամարհեք այս փոքրիկներից մեկին։ Այս խոսքը միայն երեխաների մասին չէ, այն բոլոր նրանց մասին է, ովքեր թույլ են, անպաշտպան, մերժված, անտեսված կամ պարզապես խոնար։ Սիրելիներ, ովքեր են այդ փոքրիկները, աշակերտները այս արտահայտությունից առաջ վիճում էին, թե ով է մեծ երկնքի արքայության մեջ։ Եվ Հիսուսը նրանց մոտ բերեց մի երեխայի և ասեց, և այս արտահայտությամբ մենք տեսնում ենք, որ Քրիստոս փոխեց կարծես աշխարհի տրամաբանությունը։ Աշխարհն ասում է մեծ եղիր, որ քեզ հարգեն, Քրիստոս ասում է խոնար եղիր, որ Աստծու մոտ մեծ լինես։ Այդ փոքրիկները նրանք են, ովքեր չեն ապավինում իրենց փառքին, ուժին կամ հեղինակությանը։ Մեր եկեղեցու այրերից Սուրբ Հովհան Ոսկեբերյանը ասում է, որ Քրիստոս երեխային օրինակ բերեց, որպեսզի կոտրի աշակերտների փառասիրությունը։ Նրանք նա գրում է, որ Աստծո արքայությունում մեծությունը չափվում է ոչ թե նրանով, թե քանի մարդ է քեզ ծառայում, այլ նրանով, թե որքան ես դու կարողանում ծառայել ուրիշներին։ Նաև զգուշացնում է, որ փոքրերին արհամարհողը իրականում Քրիստոսին է արհամարհում, որովհետև Տերը նույնացնում է իրեն նրանց հետ։ Արհամարհանքը սկսվում է մեր ներսից։ Մենք կարող ենք արտաքուստ քաղաքավարի լինել, բայց ներսում մարդուն անարժեք համարել։ Արհամարհանքը միշտ չէ, որ այսպես գոռգոռում է, այն երբեմն լուռ վերաբերմունք է, չլսել մարդուն, ընդհատել նրան, ծաղրել նրա սխալը, չնկատել նրա ներկայությունը, մտածել, որ նա քեզ հավասար չէ։ Հատկապես վտանգավոր է հոգևոր արհամարհանքը, երբ մեկը նոր է գալիս եկեղեցի, իսկ մենք նրան նայում ենք վերևից։
այս աղոթքը չէր կարողանում ասել, կամ փորձում ենք ուղղել, այստեղ նստիր, այնտեղ կանգնիր, սա եկեղեցական մարդ չէ, մենք սրան ճանաչում ենք, ինչպիսի մեղավոր մարդ է, կամ ինչպես է հագնվել։ Սիրելի քրիստոնյաներ, եկեղեցին թանգարան չէ, եկեղեցին հիվանդանոց է մեղավոր մարդկանց համար։ Եթե մարդը եկեղեցի է եկել, նշանակում է նա ինչ-որ կերպ ցանկանում է, ուզում է փոխվել, փնտրում է Աստծուն։ Եվ եթե մենք մեր վերաբերմունքով հեռացնում ենք նրան, գուցե մենք հենց կդառնանք նրա գայթակղության պատճառը։ Հիսուս ասում է նրանց հրեշտակները մշտապես տեսնում են հոր երեսը։ Քրիստոս ցույց է տալիս, որ այն մարդը, ում աշխարհը կարող է անտեսել երկնքում, մեծ արժանապատվություն կարող է ունենալ։ Պատկերացրեք մի աղքատ, աննշան, մենակ մարդ, որին ոչ ոք չէր նկատում, բայց նրա հրեշտակը կանգնած է Աստծո առաջ։ Այս խոսքը երկու բան է սովորեցնում։ Ամեն մարդ երկնային արժեք ունի եւ ոչ ոք իրականում պատահական մարդ չէ, ոչ ոք ավելորդ չէ, ոչ ոք անպետք չէ, եւ մենք չգիտենք, թե ում հետ գործ ունենք։ Գուցե այն մարդը, որին դու այսօր անտեսում ես, վաղը Աստծո ծառան լինի։ Սուպոկոսնոսն ասում է մարդու մի դատի նրա ներկա վիճակով, որովհետև Աստված տեսնում է այն, ինչ նա կարող է դառնալ իր շնորհով։ Քանի սրբեր են եղել, որոնց աշխարհը ժամանակին արհամարել է։ Գիտեք, արհամարանքը նաև սարսափելի դերակատարություն ունի ընտանիքում։ Երբ ամուսինը արհամարում է կնոջը կամ կինը ամուսնում, սերը սկսում է մեռնել։ Երեխաների նկատմամբ եւ երեխային անընդհատ նվաստացնում են, նա կամ կոտրվում է, կամ դառնում է ապստամբ։ Շատ մեծահասակներ այսօր ներսում կրում են մանկության վերքերը, որովհետև իրենց երբեք չեն ասել դու արժեքավոր ես։ Հասարակության մեջ արհամարանքը ծնում է ատելություն, բաժանում, վրեժ, բռնություն, այնտեղ որտեղ մարդուն այլևս մարդ չեն տեսնում, սկսվում է հոգևոր խավար, սուր քննադատություն եւ այլ իրավիճակներ է ստեղծվում։ Սիրելի հավատավոր քրիստոնյաներ, եթե փորձենք շատ ուղիղ խոսել, ապա այսօր սոցիալական ցանցերը դարձել են կարծես արհամարանքի գործարաններ։ Մարդիկ առանց մտածելու վիրավորում են, ծաղրում, նվաստացում, մեկ սխալ գործածի համար նույնիսկ կարող են խաչը բարձրացնել։ Եվ ցավալին այն է, որ երբեմն քրիստոնյաներն են մասնակցում այդ ամենին։ Կարող ես այսպես մի նյութ կարդալ, պարզապես մեկի կարծիքը որևէ երևույթի մասին, եւ տեսնում ես մեկնաբանության բաժինը բացում ես, տեսնում ես մի հատ մարդ այսպես եկեղեցում գլխաշորով կամ տղամարդ եկեղեցում կամ որևէ սրբի նկար դրած իր գլխավոր էջը, որ առաջին հայացքից մտածում ես քրիստոնյա հավատավոր մարդ է, բայց կարդում ես մեկնաբանությունը, ինչ է գրել այդ քրիստոնյան, ինչպիսի հայոյանք ու ամեցքներ, ուղղակի շոկ ես ապրում, ասելով, մտածելով, որ այս մարդը քրիստոնյա է, ի վերջո թե քրիստոնյա չէ, որտեղից այսքան ատելություն։ Եվ հաճախ ենք մենք տեսնում, որ կարող են եկեղեցու մարդը տերունական աղոթքը ասել, ամեն ինչ փորձել պատարագի ժամանակ, լավ կատարել, տեղը տեղին ամեն մի հատվածը, բայց հաճախ տեսնում ենք, որ որևէ երևույթի շուրջ լինի համացանցում կամ համացանցի
դուրս տեսնում ենք, որ մարդու պատիվը շատ հանգիստ մարդը ոտնահարում է։ Գիտեք, Քրիստոս նաև չի հարցնելու մեզ, թե քանի անգամ աղոթք արեցիր, մեզ նաև հարցնելու է, ինչպես վերաբերվեցիր այն մարդուն, որին օրինակ բոլորը արհամարում էին։ Գիտեք, արհամարանքի հակաթույնը խոնարհությունն է։ Արհամարանքի արմատը հպարտությունն է։ Մարդը սկսում է մտածել, ես ավելի խելացի եմ, ավելի հոգևոր եմ, ավելի արժանի եմ, բայց եթե անկեղծ լինենք, մենք բոլորս ապրում ենք Աստծո ողորմությամբ, այն ինչ ունենք պարգև է և ով դա հասկանում է, այլևս չի կարող վերևից նայել ուրիշներին։ Սուրբ Եփրեմ աստորին ասում է, խոնարհ մարդը յուրաքանչյուր մարդու մեջ տեսնում է Աստծո պատկերն ու իր եղբորը։ Փորձենք այս շաբաթ օրինակի համար զրույցի ընթացքում չընդհատենք որևէ մեկին և փորձենք ուշադրությամբ լսել մինչև վերջը։ Որքան վեճեր են չէ տեղի ունենում և դիմացինը չի կարողանում ուղղակի մինչև վերջ լսել։ Փորձենք քաջալերել այն մարդուն, ով իսկապես դրա կարիք ունի, ով մերժված է, և փորձենք ասել, որ դու կարևոր ես, ես քեզ համար կաղոթեմ, այս արտահայտությունը այնքան քիչ ասվող արտահայտություն է, և հաճախ մարդիկ նեղվում են, նույնիսկ շատ քրիստոնյաներ այս արտահայտությունը անելու համար նեղվում են, բայց որքան կարևոր է այս արտահայտությունը, որ ես կաղոթեմ քո համար, որովհետև հաճախ մենք աղոթելը հասարակության մեջ ընկալվում է որպես թուլության նշան։ Գիտեք, փորձենք աղոթել այն մարդու համար, ով դժվարանում է հարգել և փորձենք սրանով փոխել թե մեզ և թե մեր շրջապատում և վստահ լինենք, որ կփոխվի շատ բան։ Այսօրվա այս ավետարանական հատվածը մեզ հիշեցնում է մի ճշմարտություն, որ Աստծո աչքում փոքր մարդ գոյություն չունի։ Այն մարդը, որին հասարակությունը կարող է անտեսել, Աստծո համար անչափ թանկ կարող է լինել։ Եվ գուցե մեր կյանքի վերջում Տերը մեզ չհարցնի, թե որքան հայտնի ենք, որքան հարուստ ենք կամ որքան ազդեցիկ ենք։ Գուցե նա հարցնի, տեսար այն մարդուն, որին բոլորը անտեսում էին, լսեցի նրան, ում ոչ ոք չէր լսում, բարձրացրի նրան, ում բոլորը նվաստացնում էին, սիրեցին այն փոքրիկին, որի հրեշտակը կանգնած է իմ օր առաջ։ Թող Աստված մեզ ազատի արհամարանքի մեղքից և խոնարհ սիրտ տա, որպեսզի յուրաքանչյուր մարդու մեջ տեսնենք ոչ թե նրա թուլությունը, այլ Աստծո պատկերը և երբեք չմոռանանք, որ մարդուն արհամարելը հեշտ է, բայց նրան սիրելը աստվածային զորություն։ Տիրոջ շնորհը և սերը խաղաղությունը մեզ բոլորին այժմ և միշտ Տիրոջ Սաղ